Հակոբյանինը, չէ՞։ Այսինքն Նարեկ Նալբանդյանը եւ իր նորաթուխ եղբայրը այնքան կան, որ ազգային անվտանգության ծառայության եւ հարկայինը ուղղորդում են, գնում են, մարդկանց սպառնում են, կաշառում են, տուգանում են, որպեսզի հրաժարվեն իրենց խանութներից։ Ես նորից եմ կրկնում։ Դատի տուր։ Բայց պետք է ապացուցես, ինչպես է եղել, որ Սիսիանում երկու ու թութ է բացվել գործող խանութների եւ սիթիների տեղում։ Այդ ինչպես եղավ, եկան, տուգանեցին, վախեցրեցին, խանութները փակվեցին, այն խանութները, որոնք տասնամյակներով, 10 տարուց ավել աշխատում էին։ Ինչպես եղավ, որ 30 տարվա Գորիսի խանութը հանկարծ դարձավ ու թութ։ Ինչպես եղավ։ Ինչպես եղավ, որ Արարատ սուպերմարկետը Գորիսում հանկարծ 150 միլիոնով առաք։ Որտեղից ձեզ 150